ամենա անմխիթար, ամենա բարդակ զինվորական ստորաբաժանումնա Пограничная войска Российской Федерации ВРА. Анна Болейн. Ура! Тахра Херчак Агарка. Кнаникин Хавчейц, элитар. Хоз гнац элитарец, да, Мариша. Это тенцекан, зуквац, зартарвац, майбахни, катилакни, ройс-ройсни, бентли. Настан, экан, Анна Болейни хет, керан хман, и прте, ми миллион драми, баре горсуцун. Миропен, бана паган замоли, денайни, бана тегадринг. Че? Чайнацаски вочил, бана леци. Эсса, миропен, да не мотес. Томатне, жоговурта найн, ксан миллиарди, баре горсуцун. Հիմա Աննա Բոլեյնը կնանիքի սպրծավ, հիմա ասմա բիզնեսմեն տղամարդիկ պիտի գան իմ վարսանդներից և արեջներից հոտ քաշեն, փոշոտում, փոշոտում ակոչում, անցել ես կեսաբանություն, աբազյան դպրոցում կեսաբանություն անցել ես, փոշոտում, գիտես, փոշոտում որնա, որ ծաղիկը բացվմա, սկսմա հոտ թողալ, հոտ, У Мишатнера, это Хотивра, это Гунивра, Галисен, у Ксамен, Варсантнер, ем Ареджнер, Варсант, а? Это Схарамен, Глеглейнанам. Это Глеглей Арцункун, Тереалненам, Пошотун, Кесабанцун, Хингеро, Веселор, Дасаран, Совори, Георшемтанам. Улемен, Нуйна, Хима, Анна Болейн, это Варсантнер, Ареджнер, ем Варсантнер, Кселуял, Бана, Хормона. Ганнасти уишкан бизнесмен тагамартка си екек, цацек, дукинс цацек. Пити ган, баре горцакан, антрики, мек миллион драмов. Улемен химикваниц димумен, болор айн, бизнесмен нерин, вож, пити ганал, Анна Болейни, баре горцакан, антрикин. Демка анде фиксеци, это ура амбохч азга, галуя дранстун. Եթե դուք չեք ուզում, որ մենք գանք ձեր տուն, ես էլ եմ բարեգործական ընտրիկանը, ով ձեր փաչեկա բոզի տղայա, ես էլ եմ բարեգործական ընտրիկանը, պիտի ընտրիկանը պիտի գա, եթե չեք գալի, մի միլիոն տվել եք Աննա Բոլեյնին, 10 միլիոն դրամ պիտի տաք իմ բարեգործական ընտրիկին, ընտրիկ է, աբազան քեզ էլ եմ կանչում, դու պիտի գաս, ես բարեգործական ընտրիկ եմ անում հրավիրում եմ, եկեք, մի հատ մարոժնի, մի հատ լատե, մի հատ կոնֆետ դնելու եմ մի միլիոն դրամ, մի հատ ջուր. Դե իմ աստվածնարը, ես բարեգործական ընտրիք հայտարեմ և չգամ, դարջոցավ սաղ ազգս գնեմա տվյալ բիզնեսմենի տուն բարեգործական ընտրիքի, որդիկ ընչի ես կամ, եկա քաղաքական գործի չեմ, պետական այշ, բարեգործական ընտրիք եմ հայտարարա� Կնում եք դրամոտ բարեք, եթե չեք գալու հարդ չկա, 10 միլոն եք գարգը, բարեմ է տուղարգը, չեք գալ, ասմենք բարոն գուկասան, մենք հո բարեգործական, ընդրիկին չեն գալու, մենք վախըմ ենք, կարող հնես, մեզ ինդեց ասցնես, մենք գրգը բիզնեսմենի, որ եղել են ընդե, պիտի գան իմ մոտ։ Ուրեմն, Աննա Բոլեյնի հիմնադրամը, հիմնադրամը, ուրեմն ունի իննը հոգի աշխատող, ուրա, այս ագարկի աշխատող, իննը հոգի են, այդ հիմնադրամը, ինչ են անամ, ոնց են Ունի հիմնադրամ, հիմնադրամը ունի իա աշխատողնիքը, մեկ, երկուս, դրեցինք, մեկ, երկու, իրեք, շորցինք, միրոպ է, ստեղ մեկին մորացել ենք, այս, ես գիտեմ չէ, մորացել ենք, և իհարկ է, ես ագարկ են, միրոպ է բոլուրի նկարներով, ես ատնենք, որ ավելի կոնքրետ և պարձ լինի, մեկը չլնի ասի ատեզբան նեմա, տակնել գրեմ եմ, պորնիք, հտրեմ,
Ուրեմն ունի այդ հիմնադրամով հավքումա։ Հիմնադրամում կա 9 հոգի իանման ագարկա։ Եվ որի յուրաքանչյուրի աշխատավարձը կազմում է 1.4 միլիոն դրամ։ Ամսական, այսինքն 150 միլիոն դրամ սա ծախսումա միայն իա հիմնադրամի աշխատողներին աշխատավարձ տալով։ Այդ 9 հոգուն իս ինչ աշխատավարձ է, 1.4 միլիոն դրամ, իս ինչ փող է տալը, 4-5000 դոլար աշխատավարձ անեմ, գնդի զորամասի հրամանատարից ավել աշխատավարձ, զա շտո, ուրեմն հիմա հակակորրուպցիոն կոմիտե ու են հարկային ղախպի տղեն, ուրա դրա առաջի ընտրիքի հդմները, հդմն ուրա, Նիկոլ Փաշինյան բոզի տղեն խոսումը բանիշ է ստվերային տնտեսությունից։ Ամենամեծ ստվերային տնտեսությունը անում է իա ագարկեն։ Մի միլիոն մարդը հավաքեց, ՀԴՄ-ն ուրա։ ՀԴՄ-ը պիտի խփես։ Խփելա չկա։ Հարկային հաշվետվությունը ուրա։ Այդ հիմնադրամը պիտի հաշվետվություն տա, ի՞նչ անեմ։ Հավքելու է թեմա այս ագարկեն։ Ոչ մի հաշվետվություն։ Նայում եմ բանի չափը, աշխատավարձի չափը։ 1.4 միլիոն դրամ աշխատավարձ է տալի։ Ու 2022 թվին աշխատավարձ են եղել 99.680.000, 2023 թվին աշխատավարձ էլ իա այդ բոզի տղեկի դարել 150 միլիոն դրամ։ Այ քեզի բա։ Ուր այդ ո՞մ է օգնե Աննա Բոլեյնը այսքան ժամանակ, հա։ Էդի ինչ այն բանը, բարեգործություն անվանտակ այն պղնձա մոլիբդենայինա ծսցնամ, բարեգործություն անվանտակ էսիա սաղին հավքում ծսցնամ ու ծսցնամ, ու այս մարդիկ գնում են հիմա այս հետաքրքիրա այն հարուստները, որոնք որ պիտի գնան այն բիզնեսմենները, վայ վայ նեկավ տալավ ձեզ, եթե դուք իմ կողմից հրավիրված ընտրիքին չեկաք, չեկաք մի միլիոնի տեղը պիտի տաք 10 միլիոն դրամ։ Ու ես կասեմ, ուրա ուղվում ձեզ այսպես կոչված ֆինանսական աջակցությունը։ Այսքան լիքը, էլ հիվանդ կա, էլ չունևոր կա, եւ այլն, կապի եք դուրս գալու իմ հետ, ես ասեմ, այսքան փոխանցի սրան, այսքան սրան, այնքան նրան։ Չէ, ազգովի գալը մենք ձեր տուն։ Գնացեք հաղորդում տվեք բանի հիմնարկ։ Այս եզդու հիմնարկ։ Հայաստանի Հանրապետության 3-րդ ագարկեն կարա ռեկետանի բարի ամենաբուն իմաստով։ Վարդան Ղուկասյանը չի կարա ընդրիք հրավիրի։ Դες բանալ նոմա։ Չելլան։ Մնակաուժայմի պոսոլ ռասիսկե ֆեդերացի կապիրկի։ Կամանդիր վասկավո չասի Դենիս Կամարով, պոլկովնիկ, ի կամանդուշի պագրանիչնիմի վասկամի ռասիսկե ֆեդերացի ՌԱ Գալուբիցկի Ռոման։ Ես խոսամ մի քիչ հայերեն, մի քիչ ռուսերեն, թող մնացածը ինքը արդեն հասկանամ։ Ուրեմն ինձ միշտ հետաքրելա ինչ վիճակում է գտնվում Հայաստանի Պագրան զորքը, ռուսական Պագրան войск։ В каком состоянии? В хорошем, не хорошем, работают, не работают, нормально или нет։ Բանից պարզվում է ամենասարսափելի, ամենաանմխիթար, ամենաբարդակ զինվորական ստորաբաժանումն է Пограничные войска Российской Федерации ВРА. Бардак. В прямом смысле этого слова. Амбогч спаразинуцюна 70-акан, 60-акан, 80-акан тваканнери. Техника в ужасном состоянии. Твож БМП, ед инч эл вор унен, баваканин хинг, хину падац. Даже нож садко, бернатар мекенайна, бана берел, зинволакан, анзреве лысыма мечем. Ֆիս պատգատովկա պագրանիշնիկների մոտ չկա բացարձակապես։ Ծառայությունը 12 ժամից կազմում է ավել հյուծված, հոգնած պագրանիշնիկներ։ Պերերաբոտկան չի վճարվում։ Նյապլաչվեցը պերերաբոտկա։ Իդով վ կարման գեներալիցետ։ Նորակոչիկներին մալադիխ սալդատ ատպրավլայութ Արաքսավան, սելո Արաքսավան, Արարատի մարզ, ձմերուկ հավաքելու, чтобы собирать арбуз. То есть молодой состав вместо того, чтобы пройти учебку, идет в село Араксаван, чтобы собирать отходной арбуз для кабанов. Химакасен сута на мамбангою сунчуни, Вардан Гукасан обманывает. Через несколько минут видеоматериал будет в моем телеграм-канале, как российский КАМАЗ собирает, так сказать, негодный арбуз для кабанов. Кабан, не свинья, а кабан. Для кабанов российского генералитета, чтобы потом охотиться на этих кабанов. Блядь, Леонид Ильич Брежнев стали.
Գուցունի շալաշ, մալաշ, կայֆավատի տեղեր, դլոներ, մելոներ, ղարաղալա, Արմավիրի մարզում, ուտել խմելու տեղ, հա ռուս գեներալիցիտը փոխանակ զբաղվի խնդիրներով, դլոներին հավքում գնամ ընդե, ծստամ թքմեն յալերես։ Գլուշիլկա չկա, գլուշիլկի նետու ու պագրային ոսկ, то есть турецкая сторона каждый день поднимает свои беспилотники, дроны, а российский контингент не может их сбить или вообще отключить. Глушилок нет. Вот БМП, вот БТР, вот Банчка. Анзревиц, Анмиджапрес, Анзревиц Жаманак, Мианама ложная тревога по всей линии, потому что техника старая. Анзрева Галема, Цанг-Цанг-Цанг, Мианама, пограничник нет. Вазакесян, Вазакенян. Учебный нарушитель. Операция учебный нарушитель, которая была в сентябре месяце, была провалена. То есть не могли задержать даже учебного нарушителя. Вот какие у нас пограничники. Месяц сентябрь. Ашхатаварцы 60,000 рублей. Бана паймана грайнери хамал. Очень маленькая зарплата, 60,000 рублей. Казармы на, российских солдат находятся в ужасном состоянии. Кондиционер нету, целлофан. Окна закрыты целлофанами, стекла нету.